Հարմատավորականների ձայն հայրենիաց կազմակերպության կողմից Աշոտ Մինասյանը գնդապետ նաև ձայն հայրենիաց նախաձեռնության խորհրդի անդամ է։ Նամակը ուղված է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ պարոն Արթուր Դավթյանին։ Թեպետ առաջին Ասիանի դատարանը վերջերս քննել էր Մինասյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու մասին միջնորդությունը և կրկին մերժել, սակայն դատախազության նոր բողոքի հիման վրա վերաքննիչ դատարանը բեկանել է առաջին Ասիանի դատարանի որոշումը և սույն թվականի դեկտեմբերի 1-ին գնդապետ Աշոտ Մինասյանին կալանավորել, բավարարելով դատախազության վերաքննիչ բողոքը։ Կալանավորման հիմնավորումն այն է, թե Աշոտ Մինասյանը կարող է թաքնվել կամ խոչընդոտել նախաքննությանը։ Նկատի ունենալով, որ Աշոտ Մինասյանը վերջերս ենթարկվել է սրտի ծանր վիրահատությունների ընդհորում, 4 ցենտավորում ունի, և Արցախյան պատերազմի ժամանակ ունեցել է բեկորային ծանր վիրավորում, իսկ կալանավորումը կարող է անդառնալի հետևանքներ ունենալ նրա առողջական վիճակի վրա, ձայն հայրենիաց հայ մտավորականության ներկայացուցիչներս դիմում ենք դատախազին խնդրանքով փոխելու խափանման միջոցը և ազատ արձակելու Աշոտ Մինասյանին։ Մենք ներքո ստորագրյալներս խորապես համոզված ենք և սյունով երաշխավորում ենք, որ ազատության մեջ գտնվելով Աշոտ Մինասյանը բոլորովին չի խոչընդոտի նախաքննության մարմնին իր գործողություններով, ինչպես որ չի խոչընդոտել մինչև այժմ։ Հակառակ պարագայում մենք ինքներս պատրաստ ենք կրելու օրենքով սահմանված պատասխանատվություն։ Այստեղ որոշ նկատեցիք, որ հայ մշակույթի տարբեր ոլորտների հայտնի ներկայացուցիչներ են գտնվում։ Ձայն հայրենիաց նախաձեռնության շուրջ հավաքվել են 200-ից 300-ից ավելի մտավորականներ, տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, գրականության, երաժշտության, պարարվեստի, նույնիսկ մեզ հետ են նաև զինվորական բարձր դասի ներկայացուցիչներ և բժիշկներ, սոցիոլոգներ, տարբեր ոլորտների ներկայացուցիչներ։ Մենք ուղղակի այսօր հավաքվել ենք այս մեր խորհրդի հիմնական կազմով այս դիմումը ներկայացնելու գլխավոր դատախազին և հետևողական ենք լինելու։ Տեսնենք, ինչպիսի արձագանք կլինի մեր այս դիմումին և դրանից հետո մենք կշարունակենք մեր քայլերը։ Քայլերը լինելու են հետևողական, որպեսզի հասնենք արդարության։ Կարծում եմ Աշոտ Մինասյան լեգենդար հրամանատարին, հերոսին կալանքի տակ պահելը դա ուղղակի հանցագործությունն է։ Այս պահի դրությամբ այստեղ հավաքվեց 22 ստորագրություն, մեկ րոպե։ Այո, վերջինը Աննա Մայլյանը, ՀՀ վաստակավոր արտիստ, Հրանտ Թոխացյանը, ՀՀ ժողովրդական արտիստ, Տիգրան Հեքեքյանը, բոլորս ճանաչում ենք, Ռուբեն Հովանեսյան ռեժիսոր, Սամվել Թադևոսյան սցենարիստ, ռեժիսոր, մի խոսքով 22 ստորագրություն է հավաքվել, բայց սա այս պահի դրությամբ ընդամենը 1-2 ժամվա ընթացքում մեր կազմակերպած ուրեմն զանգերի հետևանքն է։ Բնականաբար, եթե մի փոքր ավելի ժամանակ ունենանք, այստեղ կլինի 100-ից ավելի հարյուրավոր ստորագրություններ։ Այսինքն հանձնելուց հետո կարող են միանալ։ Իհարկե, մենք որովհետև աշխատելու ենք նաև, մենք ունենք մեր Facebook-յան էջը, ունենք կայքը և այնտեղ այս հայտարարությունը, դիմումը, հայտարարությունը դատախազին դրվելու է և այնտեղ կարող են միանալ այս ամենին։ Սամվել Հարոյան, մշակութաբան, ձայն հայրենիաց նախաձեռնության համակարգող։ Իսկ հնարավոր օրինակ դիմեք դատարան, որ օրինակ երաշխավոր կանգնեք նրա համար։ Գիտեք, մենք հասարակական կազմակերպություն ենք, նախաձեռնություն ենք դատարան դիմելու համար, մենք գիտենք ինչպիսի լծակներ օգտագործել, ում դիմել և ինչպես վարվել։ Շնորհակալություն։